Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմ աղոթքի ձայնն է քո իմ մտքում, ամեն մի բան փուշտից ինձ փրկում, լուր ես հավատով սպասում, որ կա թե որոնքն եմ ես տեղն իմ եղբայրը կբերի խաղաղ երկինք ես ման հերոս տղերքը մեր ելան բարձունքնի վեր զոհվել չկա տղեր կրվի ժամի սա հայրենիքն է մեր սուրբ հող ու հորով է պիտի ծնկի գա թշնամի Ես մի ծիլն եմ ծնված այս հողից, ժառանգած հաղթանակն իմ հորից, հայրս, որ կռվում հերոս դարձավ, հերոսից հերոսներ են ծնվում, թե ընկնեմ հորս պես ես կռվում, կյանքս, կիմանամ իմաստ գտավ, սա իմ երկիրն է, իմ ճակատագիրը, թշնամին մեր հզոր սարքից ընկա հերոս տղերքը մեր ելան բարձունքնի վեր զոհվել չկա տղեր կռվի ժամին սա հայրենիքն է մեր սուրբ հող ու հորով է պիտի ծնկի գա թշնամին Թողեց ինձ մոտ, եթե չգամ մինչ առավոտ, կտաս նամակը հորս, դե պատիվ ունեմ նա ինձ ասաց, և նույն պահին էլ հեռացավ, բայց ետ չեկավ, անմահացավ, կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս աստծուն պատիվս ինձ, Զենքս որդուս իսկ սերս մայրերին կտամ Հպարտ հայացք բարի ժպիտ Վերջին խոսքեր պատիվ ունեն Բիբլիական Մասիսի պես Դուք միշտ հպարտ հայոց սպաներ պատիվ ունեն Դաշուն կողքին զենքը ուսին, քայլում էր զգուշ լուսանի պես, որ թշնամին չնկատի նրան։ Նայում էի վստահ քայլքին, նրա արծվի սուր հայացքին, թող դողդողա մեր դարավոր ոսոխը։ Կյանքս կտամ հայրենիքիս,
հոգիս աստծուն պատիվս ինձ, զենքս որդուսիս քսերս մայրերին կտամ, բարթայացք բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ տոկուն հայոց բաներ պատիվ ունեմ։ Գրակոցներ ուժգին պայթյուն, հետո իջավ քար լռություն, առաջադրանքը կատարված էր, բարձունքը մերն էր փառք Աստծուն, նամակն էլ ձեռքս էր այրում, ախ չգիտեք ոնց էի ուզում պատռել, կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն պատիվս ինձ, զենքս որդուսիս քսերս մայրերին կտամ, բարդ հայացք բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ խիզախ հայոց բաներ պատիվ ունեմ։ Կլինես աղքատ, կլինես հարուստ, հիշիր հողն այս, մերն էի վերուստ, այս հողի վրա դու ապրիր հպարտ, դու միայն այստեղ կլինես անպարտ։ Խաղաղ օրերին, օտար ափերին, վտանգի ժամին գալիս մեկտեղվում, սեղմվում են իրար մի բռունցք դառնում, հայոց անկոտրուն ոգին է հառնում, և ազատության սերունդը ջահել, որի թիկունքին մանուկ ու ահել, ելավու ծնկի բերես թշնամուն, բայց զոհեր տվինք, տղեր քաջանում։ Հզորության շարաջ, Կոստյան առաջ, մեր ազատ անկախ կյանքի գինն է դա, մեռնել հառնելը, վրեժն իրարնելը, հայի ճակատի հավերժ գիրն է դա։ Ես այս երգը երգում եմ կանգնած, որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում, Ես այս երգը երգում եմ կանգնած, որովհետև դու նա ես, ում խաղաղության համար զոհվում են առանց կասկածի, որովհետև դու նա ես, ում համար կռվի են ելնում առանց հրամանի, որին ասում են միակ, կարոտում են հեռվից, և կարոտից արտասվում են օտար սրճարաններում, և չգիտես թե ուր լողացող են ավերի վրա։ Ես այս երգը երգում եմ սկզբից, որովհետև դու նա ես, որին կորցնելուց հետո էլ ոչինչ չենք ունենա կորցնելու, որովհետև առանց քեզ անձրևը ջուր է սովորական, լեռները քարերի կուտակում, սերը շքեղություն ավելորդ, և որդի ծները հանցագործություն։ Ես այս երգը երգում եմ գլխաբաց, որովհետև դու նա ես, ում ձեռքը պետք է իջնի մեր գլխին օրհնության նման, երբ մենք ճանապարհ ենք ընկնում, երբ մենք սկսում ենք օրը, երբ մենք ծնունդ ենք տալիս տողին ու մտքին։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ կյանքեր կան, այստեղ մերոնք են հողին շաղախվել, մեր զինվորների սրբազանարյամբ հորիզոններն են կարմիրով վարվել։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ վերքեր կան, այստեղ ոտքեր են ականով հատվել, այստեղ ոգեղեն մեր զավակների սուրբ հոգիներն են երկնքին փարվել։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ երգեր կան, այստեղ սխրանքն է հույսեր հրկիզել, այստեղ շարքերում սերնդեսերունդ նահատակներն են լեգենդներ դարձել։ Բայց զոհի պես չընկան նրանք, ընկան նրանք իբրև մարդիկ, որ սովոր են մահը վանել, իրենց կյանքով հանուն կյանքի, որ սովոր են զրկանք տանել, ընդդեմ ցավի ու զրկանքի, որ պատրաստ են հանում սիրո ծառնել ատելու թափ, և անպարտ են ատելությամբ, որ հզոր են հենց այդ սիրով։ Զոհի նման չընկան նրանք իբրև մարդիկ, որ փուլ չգայել ապարանք, խաղաղ մնա ամեն երկինք։ Եվ ծխանի ծուխը բարակ, վեր բարձրանա պրակ, քամուց թերթի լուրջ երկնքում, որ էլ ոչ մի ընտանիքում, անտերացած ոչ մի աթոռ չաղաղակի դատարկությամբ, թեի ժամին, ճաշի պարին, և որ արկերի տղրտոցին ու հրդեի աղբոցին փոխարինի արծաթվահի զրնգոցը երկնքի տակ ու կարոտի շշուկը տակ։ Նրանք ընկան կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում։ Չի մեղմացել ցավը կրած, ատելությունը փրփրած, և հաղթության տեն չխորի, իգիտություն այն բոլորի, որ նայում են շիրմին նրանց, միայն իբրև մի բլուրի, որ հարթվում է կամաց, անմիտի պես մոռանալով, որ եթե չար թշնամու դեմ, ապրողները իրենց ուժով և զենքով են անպարտելի,
Անկացները իրենց հուշով, վրեժով են սարսափելի։ Ես հպարտ եմ իմ ճյուղերով ու սաղարթով, բայց առավել իմ արմատով, և իմ բնի վաղեմությամբ, ժողովրդից ծերունական, խիստ բնական խոհեմությամբ, բայց ավելի նոր շիվերի դալարությամբ, նրա ջահել որդիներից հենց լավերի խելառությամբ։ Նարեկը մերն էր հայրենանվեր քաջորդիներից, որի շնորհիվ մենք կանք, և որի համար մեր խոնարհումը նարեկ ծնող սուրբ մայրերին։ Այսօր այստեղ է նաև Նարեկի դասավանդող ուսուցչուհին և նաև երկու բառով կասկածում է սպանդարության, թե ինչ տպավորություն էր ստացել, երբ երեխաները գնացել էին միջոցառմանը, ինչպես էր ելույթ ունեցել Նարեկը, ինչ պատասխանատվությամբ, ինչ լրջությամբ, կամ չէ տղաների մեջ, որ ես ելույթ չեմ ունենա, ես չեմ երգի, մեկ երկու օրում և իր երգը սովորել և այնտեղ ելույթ ունեցավ, այդպիսին էր Նարեկը, շատ ափսոս, որ այսօր Նարեկի մասին խոսում ենք անցյալով, բայց նա կա մեր սրտերում և Նարեկը մեկը չի, մենք ունեցել ենք 5 զոհ վերջին պատերազմի ժամանակ, մեր հարգանքի տուրքը բոլորին, նորից հանձինս Նարեկի, նախորդ ամիս Միքայելի, զոհվելու օրներ, նորից մեր սովորողները դպրոցի, այցելելույնի Եղավնուր, նաև Նարեկի օրը հարգել ենք և այդպես շարունակական է լինելու, որտեղ եթե մոռանանք այդ տղաների առածը, ուրեմն մենք հայրենասեր չենք, ուրեմն տղաները չգիտեմ ինչու համար են զոհվել են, որ դուք այսօր խաղաղ ու հանգիստ այստեղ նստեք, սովորեք, հարգեք, հիշեք, հանձինս նորից մեր Նարեկի։ Այս նշանական է այն, որ այսօր համաշխարհային տղաների որդիների օրն է։ Որդի, որով կարող է հպարտանալ ոչ թե միայն իր ծնողները, այլ նաև դասընկերները, ուսուցիչները, որոնք կրթելու դաստիարակել են իրեն։ Ես նոր էի հետ պատմում, որ կա մի այդպիսի տեսակ, որը չես սպասում, որ ինքը կմեծանա, կհասունանա, կհասկանա, ինքը արդեն գալիս է մեծացած, հասունացած և հասկացած, ու մարդ, որը ի վիճակի է փոքրուց պատասխանատվություն տեսնի իր ուսերի վրա։ Այդ դեպքը, որի մասին Աներ Վլադիմիրովնան ասում էր, 70-ամյակին պատերազմի ավարտի մենք բան ենք պատրաստում, միջոցառում Ռոբերտ Ռաժեստինսկի ռեկվիեմը։ Երեխաները արդեն ամեն ինչ պատրաստված էր, բոլորը լավ արտասանում էին, Նարեկը այդ թվում, ու հանկարծ դեռ չի 2 օր էր մնացել մինչև ցուցադրելը, հանկարծ իմ մտքով անցավ ասի Նարեկ, չեմ ուզում այդ տեսահոլովակը դնեմ ուրիշի երգերով, քո ձայնի տեմբրը ինձ այնքան դուր է գալի, ես լսում եմ, որ դու կարող ես դա երգել, ասես, ես կյանքում չեմ երգել, ես երգել չգիտեմ, ասի մի հատ վերցրու լսի, Բուխեվարսկին աբադ երգը միգուցե դուրդ կա, միգուցե ինչ-որ բան, ինք առավոտյան երգեց, ու երբ որ մենք միջոցառումը ցույց էինք տալիս, որ շատ հյուրեր ունեինք, դեսպաններ Ռուսաստանի, շատ մարդիկ կային, բոլորը մոտենում ասում են, այդ երկիշ տղային այդպիսից հայրենով որտեղից եք գտել, ու երբ ասում էի, որ ինքը 2 օր առաջ երգել չգիտեր ու չէր կա, այսինքն եթե պետք է ես կանեմ, դա այդ կերպարի սիմվոլը իմ համար մնաց, դա չեմ կարող անցյալ ժամանակով խոսել, որ եթե պետք է, ուրեմն պիտի արվի։ Այդպես էլ նա երևի գնաց ու զոհվեց, որտեղ հայրենիքին պետք էր, ու դրանով մեծ պատասխանատվություն դրեց մեր վրա ապրողներից, որ մենք պիտի տերը լինենք ամեն ինչի համար զոհվեցին մեր տղաները, այս փայլուն ոսկի տղաները, ընդամենը 5 հոգի մեր դպրոցից ու հազարներ ուրիշ։ Լույսի մեջ խաղաղ են
երկնային կյանքում։ Նարեկի օրինակը վառ օրինակ ձեզ համար։ Նարեկ։ Վառ օրինակ։ Շնորհակալություն Նարեկի ծնողներին, որ այդպիսի որդի են մեծացրել։ Այսօր իրենք պետք է հպարտանան միմիան և ծնողը պետք է հպարտանա, որ ունի նման զավակ և դպրոցը պետք է հպարտանա, որ ունի նման շրջանավար։ Ճիշտ ասած, ուզում եմ նաև մի դրվագ պատմել, ուղղակի ընդհանուր, քանի որ զոհերը 5-ն էին և այսպես ամեն անգամ այդ վատ լուրը այսպես լսում էինք Տիգրանը, հետո Արամը, հետո Նարեկը, հետո արդեն մյուս երկուսը, որ մեջներ Միքայելը և տղաները այսպես ոգևորված, իսկ հնարավոր չի, որ ՆՍՊ-ի կաբինետի անունը, ՆՍՊ-ի կաբինետը արդեն Դևի անունով է, Դավիթ Սարոբյանի անունով է, Հրաձե Քարանը առաջինը Տիգրանի ընկերներն էին եկել և ես մտածում եմ երևի այդ մենք զոհը կունենայինք, ասում տղաներ ջան, միգուցե քաղաքապետարանում էլ կխնդրենք, տեսնենք հնարավոր է, որ անվանակոչենք հաջորդ լուրը ու այսպես շարունակական ու մտածեցինք այսպես մեր նախնական զին պատրաստության կաբինետում ուղղակի բոլորի նկարները դնենք, հարգենք, որտեղ երեխաները այստեղ դաս են անում, ամեն վայրկյան իրենց աչքի առաջ է։ Ի վերջո վառ օրինակ է բոլորի համար հայրենասիրության, հայրենանվիրության, նվիրվածության վառ օրինակ և կարծում եմ տղաները դասեր են քաղել մինչ այսօր իրենց զին պատրաստության դասերից և նաև ինչու ոչ նկարների նայելիս։ Դուք մեծ պարտավորություն ունեք տղաներ ջան և բոլորս, բոլոր ապրողներս, բոլորս պիտի հիշենք հանունը չի զոհվեցին տղաները։ Մենք պիտի հաստատուն մնանք մեր հայրենիքում, պաշտպանենք մեր հայրենիքը, մեր պետությունն ու պետականությունը։ Տղաները իզուր չեն զոհվել, ծնողները իզուր չեն սևավորվել։ Աստված տա ու դա լինի վերջին պատերազմը, Աստված և էլ զոհեր չլինեն ու ոչ մի մայրիկի աչքերը թաց չլինի։ Ուզում եմ ասեմ, որ Նարեկիս լույս աշխարհ եմ մերել 21 տարեկանում, Նարեկիս ծննդյան 21-ամյակն է, 21-րդ թիվն է և շատ հատկանշական օր է ինձ համար այսօր, 3 ավելի ճիշտ։ Ես գիտեմ, թե ինչ խանդավառությամբ Նարեկը կնշել իր ծննդյան օրը, բայց քանի որ նա մեզ հետ չէ, ես իմ պարտքն եմ համարում կատարել իր ցանկությունները։ Այս դպրոցի համար կուզենայի ասեի, որ այս դպրոցը ինձ համար շատ հարազատ բնորան է, իմ լավագույն տարիները, որ ես մեծացել եմ Նարեկիս հետ, հավասար մեծացել եմ, այս դպրոցի նաև պատերի ներքո է եղել, և իմ լավագույն հուշերը, լավագույն օրերը կապված են հենց այս դպրոցի և դպրոցի հետ կապված միջոցառումների և կազմակերպչական արարողակարգերի հետ։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ մեր լավագույն ուսուցիչներին դպրոցի, ես հպարտեմ, որ իմ տղան ավարտել է հենց այս դպրոցը, հենց այսպիսի տնօրեն է ունեցել, հենց այսպիսի ուսուցչական կազմ է ունեցել, որոնք կարողացել են իմ տղայի միջից այսպես որսալ, գտնել, բացահայտել այն լավագույն որակները, որը նա հետագայում ցուցաբերել է։ Ցուցաբերել է նաև պատերազմի դաշտում, պատերազմում եղել է լիդեր, ինչպես և իր կյանքում հաշտեցնող բարի կերպար։ Նարեկը ջոկի հրամանատար էր և կրտսեր սերժանտ, նրա խելամիտ որոշումների շնորհիվ զորքը բազմիցս փրկվել է վտանգավոր իրավիճակներից և
Դժբախտաբար այդ դեպքը եղել է։ Նարեկս շատ նվիրված մարդ էր եւ շատ նվիրյալ էր, հայրենիքի նվիրյալ։ Նա իր կյանքը առանց մտածելու տվեց իր ընկերների համար առաջի հերթին եւ մեր լավ օրվա համար։ Եվ այսօր մենք պարտավոր ենք այդ լավ օրը կերտենք, բոլորս պարտավոր ենք, այդ բեռը միայն այս երեխաների ուսերին չպետք է լինի, դա պետք է այդ պատասխանատվությունը զգա յուրաքանչյուրս եւ դրանով իսկ մենք վառ կպահենք նրանց հիշատակը։ Շնորհակալություն։ Դու բոլորին ընկեր դարձար, բոլորի կյանքով անցար միայն սեր տալով, դու ներ ուրիշ մի սիրտ, քո սրտի միջով հոսում էր միշտ, կյանքը ճիշտ, ամեն մեկին կարեկցել ես, շիտակ ճամփով ուղեկցել ես, քո անսահման բարությամբ դու մեզնից հեռացար, երկրային կյանքից դեպի երկինք, դու քեզ հետ տարար և կյանք և խինդ, թողեցիր հուշեր, արցունքներ, որ մեզ բուժեր, երկնային կյանքում ապիր խաղաղ, քո լույսով լցրում էր սիրտը պաղ, դու Աստծուն էր պետք, և նա քեզ տարավ իր հետ, դեպի անհուն հավերժություն։ Դու քո ապրած կյանքի դիմաց միշտ եղել է սիրտդ բաց ու պարզ, լուսավոր, դու ներ ուրիշ հոգի ու ամբողջ հոգով օգնում էիր ամենքին քեզ, Սուրբ Սարգիսն է պահապան և անունը Սուրբ է